ձեզ այսօր օրախնդիր են ներքաղաքական հիմնահարցերը հյուրընկալել եմ ազգային ժողովի նախկին պատգամավոր Ստեփան Մարգարյանին։ Բարև ձեզ, պարոն Մարգարյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ։ Շատ վաղուց դուք չեք երևացել հրապարակային հարթակներում, հետաքրքիր կլինի լսել, թե ինչ կարծիք ունեք Հայաստանում այսօր իրականացվող փաստորեն ճգնաժամային կառավարման մասին։ Մենք գործում ենք արտակարգ դրության պայմաններում եւ կառավարությունը պետք է շատ ավելի ուշադիր, շատ ավելի զգուշ, շատ ավելի հաշվենակատ գործի։ Դուք ինչ տպավորություն ունեք ընթացիկ ճգնաժամային կառավարումից։ Գիտեք, ճգնաժամի մասին ավելի հեշտ է խոսել, քան թե ճգնաժամային կառավարման մասին, որտեղ ցավոք սրտի այդպես էլ չտեսանք այդ կառավարումը, մանավանդ որ փորձը կար այլ երկրներում, մանավանդ որ վտանգը շատ մեծ էր։ Եվ այսօր փաստորեն մենք կանգնած ենք մի փաստի առաջ, որ այդ ճգնաժամը այնքան է խորացել, որ չգիտեմ, ասենք նախարարը թույլ է տալիս իրեն ասել, որ կարող է ունենանք օրեկան հարյուրավոր դիակներ։ Դա վստահաբար ասում եմ, վատ կառավարման կամ չկառավարման արդյունք էր դա, որտեղ մենք կարծես թե թղթի վրա ձևականորեն անհրաժեշտ բաներ ուշացումով բայց արվեց, այսինքն արտակարգ իրավիճակ հայտարարելը, ստեղծել Պարետի ինստիտուտ, ով պետք է որոշումներով կառավարեր այդ ամեն ինչը, բայց դա ավելի շատ կարծես թե ցույց տալու համար էր, որովհետև ոչ արտակարգ ռեժիմը գործեց այն կետերով, ինչ կետերով որ պետք է գործեր, միայն փակվեցին, ասենք, որոշակի բաներ, խանութներ, սպասարկման կետեր, աշխատավայրեր, բայց փոխարենը մեկուսանալը, մարդկանց մեկուսացնելը այդպես էլ չարվեց։ Ես չգիտեմ ինչու չարվեց, կամ լավ չպատկերացնելուց, կամ չկարողանալուց։ Դե հիմա մենք ավելի ծանր փուլի մեջ ենք։ Հիմա փաստացի կարանտին հայտարարված չէ, միաժամանակ ահագնացող թվեր են ունենում ամեն օր, ավելի քան 300, եւ մի քիչ էլ դժվար է հասկանալ այս փուլում մեր մարտավարությունը ո՞րն է։ Մենք փակվում ենք տներում, դուրս են գալիս փողոց, ի՞նչ ենք անում։ Այ ամբողջ հարցը դա է, ես ուզում եի այդ մասին ասել, որ ես հիմա օրինակ չգիտեմ, ի՞նչ եմ անում ես։ Ո՞ր ենք գնում։ Մենք ի՞նչ ենք անելու այս իրավիճակում։ Շատ լավ թվեր գումարվում են, հաշվում են, օրեկան այսքան ավելացավ, այսքան եղավ, այսքան մահացավ, չգիտեմ, բուժվեց այսքան մարդ, դրանից բացի մենք ինչ ենք անում եւ ինչ է կախված ինձնից, որտեվ այսպիսի ճգնաժամի, այսպիսի աղետի պայմաններում, եթե չկա համատեղ գործելու իրավիճակ, բնականաբար որևէ հաջողություն չի լինի։ Իսկ համատեղ մարդիկ պետք է իմանան, մենք չգիտենք, հասարակությունը չգիտի, թե ինչ է անելու իշխանությունը, ինչ է անում կառավարությունը այս ուղությամբ, եւ ինչ է մեզնից կախված, ինքը անի իրենը, մենք մերը անենք։ Ասենք վերցնել ասել, թե դե ինքնա մեկուսացվեք, թե չէ դուք անենք, դա քիչ է կարծում։ Դե կառավարությունն ասում է, որ այդ բոլոր խոչընդոտները օբյեկտիվ են, պարոն Մարգարյան, ասում է, մենք լինենք, թե այլ մեկը լիներ, միևնույն է, այդ խոչընդոտներին բոլորս բախվելու ենք, տեսեք, թե աշխարհի տարբեր երկրներում ինչ վիճակ է, շատ ավելի ծանր իրավիճակ է։ Կառավարության դիմախոսներն էլ ասում են, լավ, մի հատ բա եկեք հյուսիս նայենք, մեր հարևան Վրաստանը շատ արդյունավետ է պայքարում։ Ի վերջո ձեզ համար հասկանալի է ստեղծված իրավիճակը օբյեկտիվ թե սուբյեկտիվ խնդիրների հետ։ Գիտեք, այդ խոչընդոտները, որ ասում են, երբեք որևէ մեկը չի ասել, ինչն է պատճառը, իսկ ինչն է խոչընդոտը, ո՞րն է խոչընդոտը։ Հնարավոր չէ ենթադրենք ավելի շուտ փակել, արտակարգ իրավիճակ հայտարարել ավելի շուտ եւ մեկուսացնել բնակավայրեր իրարից, որտեղ բոլոր, երբ որ ուսումնասիրում ես, նայում ես ինչքան հասանելի է տեղեկատվությունը այլ երկրների փորձը, իրենք կարողացել են շատ արագ մեկուսացնել բնակավայր, բնակավայր, նույնիսկ քաղաքներում թաղամաս, թաղամաս, եւ որտեղ կերևա, եթե կա ինչ որ մի աղբյուր, ապա այդ բնակավայրում է եւ այդ բնակավայրում պետք է փնտրել։ Եթե դու դա չես անում, կամ ուշացնել արդեն լավ, անցած էտապը շատ խոսեցինք այդ մասին, որ շատ ուշացրինք մենք, շուտ սկսելու դեպքում այդ ամեն ինչը շատ ավելի հեշտ կներ։ Բայց հետո, եթե դու չես առանձնացնում, երբ որ դու, ասենք, գիտեք, մեկ որոշումներ ենք ունեցել, որոնք մինչև հիմա չեմ կարողանում հասկանալ։ Քո մեքենայի մեջ երկու հոգու քո ընտանիքի անդամ միայն կարող է լինել, բայց այդ ընթացքում զուգահեռ հասարակական տրանսպորտը աշխատում էր, որտեղ, ասենք, երթուղային այդ բաների մեջ, մեքենաների մեջ 10-12 հոգի առնվազն մարդ էր լինում։ Իմաստը ո՞րն էր այդպիսի որոշումների, փոխանակ շուտ կասեցնել։ Չեմ կարծում, որ որևէ մեկը կբողոքեր, եթե ասվեր հենց սկզբից, մեկ ամիս քո շարավիղը ենթադրենք քո տնից մինչև քո մոտակա խանութն է, եւ վերջ։
Եվ ստեղծվել, չգիտեմ, ոստիկանական ուժերով հսկվել, այո, ոստիկանական, չգիտեմ, գուցե բանակը ներգրավել, եթե չէր հերիքում, գուցե հասարակական կառույցներ ձևավորվել, եթե չէր հերիքում ուժերը, որպես հսկեր։ Դուք տեսել եք, չէ՞, նախորդ նկարը Արցախում, երբ Հայաստանի եւ Արցախի Հանրապետությունների բարձրաստիճան ղեկավարությունը շատ մոտ խախտելով սոցիալական հերավորությունը, որևէ մեկը դիմակ չունենալով իրար բաժակ են զարկում, շնորհավորում են, եւ այդ ֆոնին առավել քան զարմանալի են հնչում մեր իշխանության պնդումները եւ կոչերը, որ պահպանեք պարետատական կանոնները, պահպանեք, չգիտեմ, մարկներ գրեք եւ հերավորությունը պահպանեք։ Անձնական օրինակ է պետք։ Օրինակը որ օրինակի վրա անեն դա մարդիկ։ Եվ այս իրավիճակում հիմա տպավորությունն այնպիսին է, որ արդեն կորցրած են բոլոր թելերը։ Եվ թողնված է այսպես ուրվակուրսով, տեսնենք ինչ կլինի, ուր կգնա։ Դե ամեն մեկը իր գլխի ճարը տեսեք, այդպես չի լինում։ Կառավարությունն իրավունք չունի այդպես անել։ Կառավարությունը պարտավոր է իրեն թափ տալ այսօր, ասել ինքը ծրագիր, կամ ասենք, չգիտեմ, ստեղծել մի խումբ, որ ծրագիր կասեն, բազմաթիվ առաջարկներ են լինում մամուլում, բազմաթիվ փորձ ունեցող կազմակերպական, մասնագիտական փորձ ունեցող մարդիկ առաջարկություններ են անում։ Տպավորությունն այնպես է, որ դիտավորյալ անում են հակառակը կամ չեն լսում դա։ Ես չեմ հասկանում դա ինչու։ Եթե հիմա նորից մի հատ թափ չտա իրեն եւ նորից չսկսի այս ուղությամբ գործել, մենք աղետի առաջ ենք կանգնելու։ Պարոն Մարգարյան, այս իրավիճակը առավել քան երբևէ պետք է բոլորիս համախմբեր, քանի որ սպառնալիքը ընդհանուր է, այն չի ճանաչում նախկին ներկա սև սպիտակ իշխանության անդիմություն, չէ՞, այսինքն բոլորս մի նավի մեջ ենք եւ այդ նավը կարող է խորտակվել։ Դուք տեսնում եք հանրային համերաշխությանը միտված քայլեր նախ եւ առաջ իշխանության կողմից, իշխանությունն է մտնոլորտի պատասխանատուն, դուք տեսնում եք դա թե ոչ։ Ես տեսնում եմ հակառակը, ցավոք սրտի, որովհետեւ այդ սև ու սպիտակի այդ չարապաստիկ բաժանումից հետո դա չի դադարել, որևէ մեկը չի ասել, որ դա սխալ էր իշխանության կողմից, եւ առաջինը իշխանությունն է սկսել։ Երբ որ հիմա սկսում են, չգիտեմ, բողոքում են մեզ, քննադատում են, երբեմն կոպիտ, երբեմն չգիտեմ ինչ, դա եկել է իրենցից, ցավոք սրտի։ Հեղափոխության օրերին հենց։ Այո, օրերին, օրերից հետո իշխանություն դառնալուց հետո չի կարող, ասենք, միակողմանի լինել։ Չի կարող դա միակողմանի լինել։ Գիտեք, մի իրավիճակ է երկրում, երբ որ զերոյական բանավիճայի մթնոլորտ է, չկա հարց, որ քննարկվի հանրային, բանավեճ լինի բովանդակային, հենց որևէ մի հարցի մասին խոսում ես, ասում ես, որ այսինչ բանը լավ կլներ այլ կերպ լինի, ամենամեղ մասելու դեպքում անգամ սկսվում է շատ կոպիտ, սկսվում է շատ անձնական բնույթի եւ այլ դաշտում, արդեն խոսակցությունը տարվում է այլ դաշտ, անընդհատ, ասենք, ես համար զարմանալի է, ասենք, եւ անհասկանալի, ինչ է նշանակում անընդհատ, մի անգամ վարչապետ ասեց եւ մյուսները կրկնում են, դե եթե վատ ենք մենք, բերեք թող նախկինները գան։ Եղբայր, դուք եթե վատ եք գնացեք, մենք կորոշենք ինչ անել։ Վատը գնում է, ոչ թե համեմատվում է, եթե նույնիսկ նախորդը ավելի վատն էր, նախ հիմա շատ կասկածելի է դա, ով էր ավելի վատ։ Եթե ինչու ես համեմատվում, լավ իրավիճակի պահանջի հետ համեմատի քեզ, ոչ թե ենթադրենք վատ իրավիճակի հետ։ Իշխանությունը մեզ շարունակաբար տնում է այդ հավերժական երկընտրանքի առջև, եթե մենք չենք, ապա նախկիններն են, չկա այլ ուժ, եթե մենք գնանք, անխուսափելիորեն հակահեղափոխականներն են նորից գալու իշխանության։ Գիտեք, իմ համար ամենաառաջի օրերից, ամենասկզբից եւս այդ հակահեղափոխություն դա խիստ պայմանական եւ անիմաստ արտահայտություններ են եղել, որտեղ հեչ պարզ չի ով էր հեղափոխությունը, ինչն էր հեղափոխություն, եւ պարզչի նաեւ թե ովքեր են հակահեղափոխականները եւ ինչ են անում այդ հակահեղափոխականները, որ խանգարում են ձեզ ավելի լավ աշխատել։ Չի երևում, որևէ մեկը չի ասել, մենք այսինչ լավ բան ուզում ենք անել, հակահեղափոխականները, այսինչ խմբավորման կամ այսինչ խավի ներկայացիչները մեզ խանգարում են։ Ինչու չի հասվում, եթե համանահագական դատարանի 7 դատավորներն են խանգարում իշխանության, հիմա մի հերթական լուսման հետ է դիտվում։ Այդ բեկանեցին իրենց որոշումը, որ իրենք լավ ապրելու որոշում էին կայացրել, համանահագական դատարան մեկը դիմեց եւ նրանք բեկանեցին։ Ռոբերտ Քոչյանի հայտնի գործից հետո, Ռոբերտ Քոչյանի գործով, երբ համանահագական դատանը որոշում կայացրեց, դրանից հետո իշխանությունը սկսեց խոսել համանահագական դատարանի։ Ռոբերտ Քոչյանի գործը մի բան է, երկրում ստեղծած տնտեսական, սոցիալական իրավիճակը մի այլ բան է։ Ռոբերտ Քոչյանը, եթե մեղավոր էր, արդեն 2 տարի է գրեթե դառնում։ Եվ վերջո ապացուցեք մեղքը եւ դատեք։ Եթե չէ, իմաստը որն է, որ դուք պահել եք, ի՞նչն է։ Այսօր երևի երկրում շատ քիչ մարդ է մնացել, որ վստահ չի, որ այստեղ, չգիտեմ, կամ անձնական, կամ այլ բնույթի ինչ-որ խնդիրներ են, կամ վենդետայի խնդիր է, կամ չգիտեմ, ինչ է կապված Քոչարյանի հետ։ Եթե, որովհետեւ որևէ փաստարկ չի բերվում,
միայն բերվում է որ չէ, պետք է մի ժամանակ ասում էին նա կխանգարի։ Ոչ ոք չէր ասում որ ինչով է խանգարելու։ Գիտեք, օրեգան 24 ժամ անվտանգության աշխատակիցներով շրջապատված մարդը, եթե կարողանում է խանգարել իշխանությանը, ապա այդ իշխանության խնդիրն է արդեն մտածելու բան ունի այդ իշխանությունը։ Եթե ասենք, չէ՞ որ նա միշտ շրջապատված է, պետական թիկնազոր է, պետական մարմինները հսկում են, անվտանգությունը հսկում է, այդ ինչ պիտի աներ, որ խանգարեր։ Եթե կարող է խանգարել, ուրեմն հիմա էլ կարող է խանգարել, բանդից էլ կարող է խանգարել։ Լավ, պարոն Մարկարյան, ես ձեզ ուզում եմ հիշեցնել, վերադարձնել ձեր երբեմնի ինդիմատիջ գործունեության փուլը, ոչ միայն ձեր, տասնամյակներ շարունակ միշտ եղել են բավական հզոր ընդդիմություններ, ընդդիմադիր ալիքներ, և այդ ընդդիմադիր ալիքները միշտ ճոճել են իշխանության նավը։ Եղել են պահեր, երբ շատ մոտ է եղել իշխանապողությունը, չի հաջողվել։ Ես հենց ձեր ակտիվ մասնակցությամբ կարող եմ 2014-ը հիշել, հայտնի քարյակը, ապա երյակը, 15 թվականի իրադարձությունները։ Այսինքն եղել են ճգնաժամային իրավիճակներ այդ օրերի իշխանությունների համար, ընդդիմությունը շատ զորեղ է եղել և կարողացել է ցույց տալ իր ուժը։ Եվ ահա այդ ընդդիմության ներկայությունն է մշտապես առողջ պահում քաղաքական դաշտը։ Ինչ ունենք այսօր։ Ունենք խորհրդարանական ընդդիմություն, բավական թույլ, որը շարունակաբար թիրախավորվում է իշխանության կողմից, այս փուլում հատկապես Լուսավոր Հայաստանը, և ունենք արտախորհրդարանական ընդդիմություն, որը շարունակաբար պիտակավորվում է իբրև նախկին իշխանություն։ Լավ, բա մենք քաղաքական դաշտ չենք ունենալու, բա ընդդիմություն մենք չենք ունենալու։ Շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Ասենք, մեր իմ պատգամավորության ժամանակ, մենք լինելով փոքրամասնություն ազգային ժողովում, մենք հասցանք նրան, որ կարողանում էինք քաղաքական օրակարգ թելադրել իշխանություններին։ Մենք ընդդիմադիր էինք, մենք շատ-շատ հարցերում դժգոհ էինք։ Իհարկե դա այն դժգոհությունը չի, հիմա ինչ որ նախկին իշխանություններն ասում են, նրանք վատն են։ Մեր պատկերացրած վատը եւ սրանց պատկերացրած վատը, դրանք տարբեր բաներ են։ Բայց մեզ հաջողվեց համախմբել եւ ազգային ժողովում ընդդիմադիր, բավականին լուրջ, ինտելեկտուալ, ծրագրային և ըստ էության խնդիրներ բարձրացնող ընդդիմադիր ուժ, որը կարողացավ նաև հասարակությանը համախմբել իր շուրջը։ Իդե Փաշինյանը չմիացավ, եկեք հիշենք, միացավ, Փաշինյանը չմիացավ, այո, չմիացավ։ Նա համարում էր, որ օրինակ սահմանադրության հարցը դա գեղց օրակարգ է եւ այլն, բայց հիմա չգիտես ինչու է սահմանադրությունը լուրջ օրակարգը հանգել է միայն սահմանադրական դատարանի նախագահի հեռացմանը։ Այդպիսի բան չի լինում, էլի, դա մի քիչ անլուրջ մոտեցում է սահմանադրության նման փաստաթղթի նկատմամբ։ Ես կարծում եմ, որ եթե հանկարծ չհաջողվի ձևավորել նորմալ ընդդիմություն, որը կարողանա որոշակի հարցերով օրակարգ թելադրել, ապա երկիրը ապակա չի ունենա։ Այդպիսի ընդդիմություն, հիմա ես պատկերացնում եմ, որ դա ցավոք սրդի ազգային ժողովում չեղավ, երկու տարին դա տևական ժամանակ էր, որ ազգային ժողովում մշտական ամբյոն ունեցող ընդդիմադիր ուժը կարող էր բավականին լուրջ հասարակական համախմբում ևս աներ, ինչպես ժամանակին անում էինք մենք։ Դա ընդդիմության մեղքն է, թե միգուցե հենց իշխանությունը չի թույլ տալիս, որ այդ ընդդիմությունը քաղաքական տեքստերով։ Ոչ մի իշխանություն երբեք թույլ չի տվել, որ ընդդիմություն կայանա։ Այդ իշխանությունը չի սիրում ընդդիմություն։ Ինքը տեսականորեն, եթե ամենալավ իշխանությունը տեսականորեն գիտի, որ դա լավ բան է, ճիշտ բան է, բայց միշտ տհաճ է իրեն ընդդիմությունը։ Այսինքն իշխանությունը երբեք չի նպաստել եւ երբեք չի արել այնպիսի քայլեր, որ ընդդիմությունը չգիտեմ ինչ անի։ Ընդդիմությունը պետք է ուժ գտնի։ Ես կարծում եմ, որ եթե չհաջողվի արտախորհրդարանական մակարդակով ձևավորել որևէ այլընտրանքային բևեր, որտեվ խոսքը չի գնում, գիտեք, երբ որ խոսում եք այս մասին, շատերը հարցում են օրնակով։ Ես չգիտեմ, եղբայր, ով, եւ հեչ կապ չունի ով։ Անձանց չեն քննարկում։ ոչ թե անձի մասին է, ոչ թե անձերի միավորման մասին է խոսքը։ Հենց անձեր են միավորվում, ոչինչ դուրս չի գալիս որպես կանոն։ Դե հեղափոխությունը, քանի որ խիստ անձնակենտրոն է եղել։ Այո, բայց բոլորը ելնում են այդ կանխավարկածից, որ նախ պետք է վարչապետի թեկնածու առաջադրվի եւ նոր պետք է սկսվեն քննարկումները։ Ես կարծում եմ, դա սխալ մոտեցում է։ Նախ պետք է ձևավորվի Հայաստանի առաջ ծառացած մարտահրավերները, ձևակերպել հստակ։ Ընդդիմության խնդիրը այսօր, իշխանությունը դա չի անում եւ չի էլ պատկերացնում, կարծես թե։ Ընդդիմությունը, եթե դա ձևավորում է, հստակ փաստաթուղթ է ստեղծում, հստակ ստեղծում է, ձևակերպում է այն խնդիրները, որոնք պետք է լուծվեն, եւ ասում է իր մոտեցումները։ Այդ ժամանակ կերևա ով։
Այդպիսի փաստաթուղթ, եթե ձևավորվում է, փաստաթուղթ ասածը պարտադիր չի թղթի վրա գրված, ես դա նկատի չունեմ։ Դե գործող իշխանությունն էլ հեղափոխության օրերին շատ բաներ ասում, պարոն Մարկյան, այսինքն խոստումների մակարդակը, որ խոստումը անցումային արդարադատություն, ենթադրենք։ Լավ է թե վատ դա։ Չգիտեմ, չգիտեմ, հանրությունը պետք է կողմնորոշվի, բայց մարդիկ զայն են տվել 18 թվականի դեկտեմբերին այդ ուժի։ Այ այդ ամբողջ խնդիրը մեր ողբերգությունը դրանում է։ Ես մի անգամ առիթ ունեցել եմ ասելու, փողով ընտրվել ազգային ժողով կամ էйֆորիայի տակ ընտրվել, դրանք գրեթե նույն բանն են։ Գրեթե նույն բանն են։ Նույն բանն են ինչի իմաստով։ Ես չեմ մեղադրում ընտրողին։ Նույն բանն են այն իմաստով, որ առանց լուրջ ծրագիր տեսնելու քո առաջ դու ընտրում ես մեկին։ Դա կարևոր է, որևէ մեկը չի կարևոր։ Մարդիկ ծրագիր չեն ընտրել։ Մարդիկ ընտրել են անձին։ Այո, անձին չիմանալով անգամ պատգամավորների հասկանումները։ Նույնիսկ անձին չեն ընտրել։ Մարդիկ չեն ընտրել նախորդներին, մերժել են նախորդներին։ Եվ անձը եղել է այդ պահին, այն մարդը, ով ասել է եկեք մերժենք։ Որևէ ծրագիր, եթե առանց որևէ ծրագրի ընտրվում է, հիմա իրենք ոչ մի պատասխանատվություն չունեն։ Իրենք ասում են մենք եկել ենք, պլյուս դրան մենք նվիրյալներ ենք պիտի շատ նվիրյալներ չենք պիտի շատ փող ստանանք, պիտի պարգևավճարներ, պիտի պարգևավճարներ միլիոններով ստանանք, եւ որևէ պատասխանատվություն իրենք հասարակության առաջ չեն զգում։ Չկա այդ պատասխանատվությունը։ Հասարակության, եթե հասարակությունը ինքը մարդկային ամեն մի խավի ներկայացուցիչ, ամեն մի խավ, եթե չի զգում այդ ծրագրից իր հետաքրությունը որն է, ինքը ինչ է ունենում, իր կյանքը ինչպես է փոխվելու, ապա այդպիսի ծրագիրը ընդունելի չի լինում որպես կանոն։ Պարոն Մարկյան, ես ուզում եմ ձեզ հետ վերադարձնել ընդդիմության մասին քննարկումներին, սա շատ կարևոր է եւ վերջին մի քանի շաբաթներում բացվել է այս քաղաքական քննարկումը։ Իշխանությունը ելնում է ընդդիմության խոցելիության կանխավարկածից, չէ՞, իրենք Լուսավոր Հայաստանին շարունակաբար հիշեցնում են, որ հեղափոխության օրերին չեն կանգնել իրենց կողքին, Բարգավաճ Հայաստանն էլ հենց մի թթու խոսք է ասում իշխանության հասցեին, անմիջապես հիշեցնում են, որ իրենք եղել են ՀՀԿ-ի հետ կոալիցիայի մաս, որ Ծառուկյանը կապ է ունեցել ՀՀԿ-ի, Սերժ Սարգսյանի հետ եւ այլն։ Ձեզ համար ընկալելի է նմանատիպ թիրախավորումը ընդդիմության։ Գիտեք, իմ համար սպորտային հետաքրքրության նման բան է դարձել, թե որքան կարող են նախկին իշխանությունները սնել գաղափարապես այս նոր իշխանություններին, որտեղ նրանք իրենց բոլոր փաստակները բերում են ելնելով, այ տեսեք նախկինները վատն էին։ Լավ, ի վերջո նախկինների վատը լինելը սպառվում է արդեն։ Մարդիկ սկսեն համեմատել եւ կսկսեն տեսնել, որ իսկ դուք ինչ եք անում, իսկ դուք ինչով եք լավը, եթե նրանք վատն էին։ Որտեղ որևէ այլ բան, ինքը չի ասում ես ինչ եմ անելու, ասում է ես չլնեմ նայա գալու։ Ոչ թե ինքը ուզում է մնալ, որ ինքը լավ բան է անելու եւ ժողովուրդը ընդունի, սпасի, ասի, եկի, արի, ես քեզ աջակցեմ, դու այդ լավ բաներն արա։ Այլ ասում են, ավատն է։ Ի բոբո ես կանչում։ Այդպես չի լինում, հասկանում եք, միայն նախկին իշխանությունների մասին խոսելով են իրենք իրենց բոլոր քայլերն անում։ Միայն ու միայն նախկին իշխանություններին փնովելով, վախեցնելով, չգիտեմ ինչ անում։ Հանրությունը ընկալում է այդ ուղերձները։ Լավ, տարին կես առաջ կարող են ընկալել, հիմա դրանք ակտուալ են։ Ես կարծում եմ, որ դրանք գնալով ձգտում են զերոյի, ես մտածում եմ իրենք ընկալում են, թե չէ որ դա ձգտում է զերոյի արդեն։ Իրենք պիտի հասկանան, որ դա զերոյի է ձգտում։ Եվ մի օր ի վերջո հանրությունը վերջապես տեսավ, որ թակավորը մերկ է։ Դա վտանգավոր է, որտեվ պետությունը ինքը պիտի ծրագիր առաջարկի առաջի հերթին, ինքը պիտի մարտահրավերները նշի եւ բանավիճային մտնոլորտ ձևավորի, որպեսզի կարողանա այսպիսի իրավիճակում, որտեվ գիտեք, կորոնավիրուսը կորոնավիրուս, բայց երբ որ ինքը չկար, այնպես չէր, որ մենք լավ վիճակում էինք։ Սա ուղղակի վատ տեղը, կարկուտի նման ծեծած տեղը ծեծեց։ Լրացուցիչ պատրվակ է խոսելու այն մասին, թե ինչու մենք ավելի վատ պիտի ապրենք։ Ահա, դա ավելի շատ ոնց որ հա, տեսեք, դե ինչ անենք կորոնավիրուսը։ Այդպես չի լինում, պետք է երկրում ձևավորվի միասնակար համերաշխության։ Գիտես, ընդդիմությունը չի նշանակում թշնամի։ Ընդդիմություն, իշխանություն, հակադրությունը դա անձնական եւ վիրավորական բնույթի չի, դրանք ծրագրերի մրցակցություն են։ Բերեք ձեր ծրագրերը, մեկ ուրիշ խումբ էլ կձևավորվի իր ծրագրերով եւ կսկսեք բանավիճային մտնոլորտ երկրում։ Մենք այսպես կարող ենք դուրս գալ։ Երկրում կան բավականին շատ մասնագիտական, չգիտեմ, քաղաքական, լուրջ դեմքեր, գնահատողներ, հասկացողներ, ամեն մի բնագավառը լավ իմացողներ, կազմակերպական առումով եւս շատ լավ կազմակերպիչներ կան։ Եթե դուք չեք ներգրավում սրանց ոչ միայն կորոնավիրուսային գործերում, այլ գործերում եւս, բա ո՞նց եք պատկերացնում։
Դուք երկու բառ խոսեցիք դատականություններից մեկի մասին, Ռոբերտ Քոչյանի դատավարության։ Դուք այսօր մտահոգություն ունեք, որ գործադիր իշխանությունը ճնշում է բանացնում դատարանների վրա։ Մտահոգությունը որն է, դա փաստ է։ Դա ակնհայտ է եւ չեմ կարծում որևէ մեկը կա, որ կասկածում է դրանում։ Իհարկե բանացնում է։ Այդ դեպքում գիտեք, երբ որ բացադրելու պահը կա, թե ասենք օրինակ, ես վերջի անգամ ինչու՞ ներ բանը նոր նորից երկարացվեց։ Ինչու՞ ներ խնդիրը։ Որ Քոչարյանի կալանքը նորից երկարացվեց։ Որ մի բանով, ինչ ապացուցողական բանով, չգիտեմ, կամ որ մի փաստարկը պաշտպանների ասես պարզվեց, որ կեղծ է կամ չգիտեմ բան չի։ Չկա ոչ մի պատճառ։ Միշտ էլ կարելի է բաներ հորինել, ցանկացած ինչ որ բան հորինել, շեղվելով բուն թեմայից, բերել կամ էմոցիոնալ դաշտ քննարկումները, կամ բոլորովին այլ դաշտ, որը կապ չունի դրա հետ։ Գիտեք, պարոն Մարկյան, օրինակ ինձ իբրև քաղաքացի շատ ավելի մտահոգում է ոչ թե այդ հնարավոր ճնշումը գործադիր իշխանության կողմից դատականի վրա, այլ դուք հաստատ տեսել եք, նկատել եք հանրային այն արդարացումները, որոնք հնչում են, երբ մարդիկ ասում են լավ են անում, ճիշտ են անում, քիչ է, ոչ բոլորն են իհարկե այդպես ասում, բայց եթե կա անգամ գետ մի շրջանակ այդպես մտածող, որ կարելի է օրինակ սահմանադրության եւ օրենքի տարը ոգին ոտնահարելով պատժել մարդկանց, որոնք հանրային վատ ընկալում ունեն, այդ մասին չէ խոսքը, բոլորն էլ գործել են իրենց մեղքերը։ Եվ ճիշտ են անում, այո, դեռ մի բան էլ քիչ են անում։ Կա այս հանրային ընկալումը, չէ՞ որ դա նախադեպ է ձևավորում, որ ամեն հաջորդ իշխանություն ապօրինաբար դատելու է նախորդին։ Գիտեք, երբ որ բոլշևիկները սպանեցին Նիկոլայ II-ի ընտանիքը ամբողջ, ես վստահ եմ, շատերը կային, որ կասեին լավ արեցին այն ժամանակ։ Հիմա, երբ որ ասենք պատկերացնում ես, հասարակությունը սահմրկեցուցիչ զգացումներ է ստանում, չէ՞ այդ բանից, ոնց կարելի է մի ամբողջ ընտանիքի գնդակահարել, կուղում գնդակահարել, անկախ նրանից, թե այդ պահին այդ ընտանիքը ինչ ընկալում ուներ, ենթադրենք բանվոր գյուղացիական դասակարգի, որտեղ բոլշևիկյան բանը դրանից սկսեց, անկախ նրանից, թե ինչ ընկալում ուներ նրանց մոտ, կամ անկախ նրանից լավն էր, թե վատն էր նա, լավ կառավարիչ էր, վատ կառավարիչ էր, Չաուշեսկու եւ կնոջ գնդակահարությունը նույն բանը, նույն բանը։ Գիտեք, բայց մի բան է դիկտատորական բանը, դա մի քիչ տարբեր է, էլի։ Չաուշեսկու ժամանակ, Չաուշեսկի ասենք, հետա դրանից հետո գրեթե մեր օրերում ասենք Կադաֆի, Սադամ Հուսեին եւ այլն, էլի, դրանք դիկտատորական բաներ էին, ռեժիմներ էին եւ բոլորովին այլ ռեժիմներ էին դրանք, էլի, դրա մասին չէր խոսքը։ Վերադառնալով այդ ընկալմանը հասարակական, գիտեք, միշտ էլ մարդիկ լինելու են, մարդիկ լինելու են միշտ էլ, որ իրենց ինչ որ շրջանում իրենց վատ կամ այս կամ բնդժգոհությունը պետք է կապեն իշխանության հետ կամ իշխանության անձի հետ որևէ, բայց իշխանությունը դրա համար չի, չէ՞ որ ասենք ենթադրենք այդպես մտածի, իշխանությունը պետք է մտածի, եթե մենք ստեղծում ենք նորմալ երկիր, որտեղ օրենքը գերակայող չի, ուրեմն խափում ենք ինքներս մեզ։ Իմ համար աբսուրդից աբսուրդ է այս օրերին նորից հանկարծ խոսել սահմանադրական դատարանի այլ մեխանիզմ մշակելու մասին, որպեսզի սահմանադրական դատարանից ազատվեն։ Հասկանում եք, այս վիճակում, երբ որ նախարարը իր բերանով ասում է հարյուրավոր դիակներ են ունենալու շուտով, եւ հիմա նորից գնալ սահմանադրական դատարանի հետևից, կորոնավիրուսին էլ է հանգարում սահմանադրական դատարանը։ Վարչապետ, ասած կորոնավիրուսային դատարան, հիշում եք, այդ ձևակերպում արեց սահմանադրական դատարանը կորոնավիրուսային դատարան է ասած։ Հա։ Եվ այս օրերին դրա խնդիրն էր, հա, այս օրերին դա է մեր համար համար մեկ խնդիրը, դա է այս օրերին։ Գիտեք, իշխանության օրակարգում, այո, դա իշխանության օրակարգում, իշխանության օրակարգում դա է, այո, բայց դա միայն իշխանության մեջ եղածների օրակարգում է։ Հայաստանը տեսել է այդպիսի ժամանակաշրջան, երբ որ փողոցներում դիակներ են եղել։ Առաջին հանրապետության Հանրապետության 18 թվականին այդպիսի բաներ եղել է փողոցում, մեկ անցնելով անկյունում ընկած դիակ կարող էր տեսնել։ Եվ մենք պիտի հասնենք դրա։ Այդ դեպքում գիտեք ինչ, անվտանգության տեսակետից հարևան երկրները կսկսեն գալ այստեղ եւ ասել մենք պետք է կարգու կանոն հաստատենք։ Իրենք ինչպես էլի եղավ, այո, ձևակերպելով իրենք իրենց անվտանգության խնդիրները։ Եթե մենք ուշքի չգանք եւ չսկսենք արդեն անհաստ անհրաժեշտության ինչ է պետք անել եւ իսկապես տրամաբանական քայլեր անել, որպեսզի դուրս գանք այս վիճակից, ապա հեջ որևէ լույս չի երևա ապագայում։ Լավ, բայց ի վերջո ինչ եղավ այդ 2 տարի առաջվա այդ դրական էներգետիկան, ինչու չկապիտալիզացվեց
ինստիտուտների կայացման, ինչու մենք չհաջողեցինք դա վերածել պետականաշինության գործընթացի։ Շատ ծանր հարց այդ դեպքում։ Իրոք ծանր հարցա, որտեվ շանս կար։ Շանս կար, որտեվ ժամանակին, որ նախորդ իշխանություններից կար դժգոհություն, հենց ամպես չէ, որ ենթադրենք բաներ, կեղծ դժգոհություններ եւ այլն եւ այլն։ Նախորդ իշխանությունները, եթե անկեղծ ասեմ գնահատելու, միայն այնպես չէ, միայն վատ բաներ են արել։ Ցանկացած իշխանություններ, աճի իշխանությունն էլ Հայաստանում ունեցել է եւ լավ բաներ, եւ վատ բաներ, վատ բաների մի մասը օբյեկտիվ են եղել, մի մասը սուբյեկտիվ են եղել, դժվար է գնահատել որն է շատ դրանից, խոսքը դրա մասին չի։ Բայց երբ որ գալիս է շանս հասարակական համախմբում, հասարակությունը համախմբվեց, ցավոք սրտի մի քիչ ատելության մտնոլորտի վրա նախորդ իշխանությունների վրա, որովհետեւ քարոզ այդպես էր գնում, ոչ թե պետություն ստեղծելու։ Հասարակությանը պետք է համախմբել պետություն ստեղծելու գաղափարի շուրջ, պետությունը վերափոխելու եւ բարեփոխումների գաղափարի շուրջը, բայց այդ ժամանակ շանսը շատ-շատ մեծ էր, շատ-շատ մեծ էր, որտեղ երբ որ իշխանություն ունենում է հանրային մեծ աջակցություն, ինքը կարող է գնալ նաեւ այնպիսի բարեփոխումների, այնպիսի քայլերի, որոնք կարճաժամկետ կարող է մի քիչ վատ բաներ դան։ Ցավոտ բարեփոխում։ Ցավոտ բարեփոխում, այ այն բժշկի բան, եթե չի կտրում, չի ցավացնում, չի վիրահատում, չի բուժվում։ Եթե ունի մեծ հասարակական այդպես աջակցություն, ինքը կարող էր անել, բայց իրենք այդ մսխեցին այդ հաջողությունը պարզապես։ Մսխեցին, անընդհատ ասելով մենք լավն ենք, նախորդները վատն են, ու անկան անիմաստ բաների հետևից։ Լավ, ինչու է պետք, հիմա նորից ասեմ, որ այդ դատարանների շրջափակումը, սահմանադրական դատարանի նկատմամբ, ես մի բացատրություն ունեմ, ես չեմ կարծում, որ սա միայն խելագարության ինչ-որ բան կարող է լինել։ Որտեվ եթե սահմանադրական դատարանը ինքը այդ նոր իշխանությունները կամ վարչապետը նշանակում է այն մարդկանց, ովքեր իրենց նման են գործում եւ մտածում, դա նշանակում է հաջորդը գալու է լրատվամիջոցներին հերթը։ Որտեւ եթե լրատվամիջոցները, ասենք, հենց այնպես փակվի, մե փակի, որևէ դատարան չի կայացնի որոշում, ինչով է պաշտպանված դնելու այդ դեպքում լրատվամիջոցը կամ հետո անձը։ Պարոն Մարկան, քիչ առաջ որ ասացիք, ամեն իշխանություն եւ լավ եւ վատ կողմեր ունեցել է եւ ձերկերումներ եւ բաց թողումներ, վարչապետի մի քանի ելույթներ եմ ուզում հիշեցնել, որտեղ նա գոնե վերջին 20-ամյակի 98-ից 2018-ի բոլոր ձերբերումներն է շղթում, ավելին, որոշ դեպքերում նա նույնիսկ 91-ից ի վեր, ասենք, մեր արտաքին քաղաքականությունը հիմնի վեր շղթեց։ Երբ խորհրդանում նրան հարցրին, փոփոխվել է արդյոք մեր արտաքին քաղաքականությունը, ասում է, մենք ձևավորում ենք արտաքին քաղաքականություն։ Եվ տպավորություն այն էր, որ մենք ոչ անկախություն ենք հրճակել, ոչ ՄԱԿ-ի անդամ ենք դարձել, ոչ Եվրոպայի խորհրդի անդամ ենք դարձել, ոչ 90-ականներին պատերազմին զուգահեռաբար կարողացել ենք դիվանագիտական հաղթանակներ գրանցել։ Դա մեր պետության ինստիտուցիոնալ հիշողությունն է, ինչպես կարելի է խաչքաշել այդ ամենի վրա։ Գիտեք, արտաքին քաղաքականությունը գոնե այն բնակավառն է, որ մենք գտնվելով բավականին բարդ իրավիճակում, բարդ տարածաշրջանում եւ բարդ իրավիճակում հարևանների հետ տարածաշրջանային հարաբերությունների առումով, մենք կարողացել ենք ինչ որ չափով հավասարակշռել եւ չենք ստացել շատ լուրջ հարվածներ վատ արտաքին քաղաքականության պատճառով։ Տևական ժամանակ է արտաքին քաղաքականությունը որոշակի կոնցեպտներ է որդեգրել եւ կարողացել է հավասարակշռել եւ աշխարհակաղակական ուղությունների հետ հարաբերությունները եւ այլ երկրների հետ հարաբերությունները։ Հիմա եթե նստենք վատ բաների կամ չհաջողված բաների մասին խոսել, միշտ կարելի է խոսել։ Միշտ կարելի է խոսել նաեւ բաների մասին, որոնք չհաջողվեց անել։ Բայց հիմա լավ, ո՞րն է այդ ուղությունը հիմա։ Ինչ ենք մենք ուզում։ Ինչ ենք սպասում։ Աշխարհում գնում են լուրջ, մինչև կորոնավիրուսը, գնում են շատ լուրջ խմորումներ տարբեր տարածաշրջաններում, մեր տարածաշրջանում այդ թվում եւս, օրինակի համար կարող եմ ասել, ենթադրենք ամերիկա-իրանական հարաբերությունների սրումը, որը անմիջապես մեզ վերաբերում է, անմիջապես։ Մեզնից շատ կարճ մեր տարածաշրջանը արդեն ընդլայնվել է։ Մենք մի ժամանակ տարածաշրջան հասկանում էինք Հարավային Կովկասը, հիմա մեր ծավալ արևելքի մեջ ենք մենք։ Այո, մեր ծավալ արևելքը մեր տարածաշրջանն է հիմա։ Սիրիայում կատարվող դեպքերը մեր տարածաշրջանում են կատարվում, մեզ վերաբերում են դրանք։ Մենք ինչ վերաբերմունք եւ ինչ ունենք, մենք ինչ ենք անում այդ ուղությամբ եւ ինչ ենք պատրաստում անել, եթե դրանք ջնջում ենք, այսինքն ինչ ենք անում։ Ամենակարևոր հարցերից մեկը Հայաստանի առաջ ամբողջ այս հետ խորհրդային կամ անկախ ժամանակաշրջանում Ղարաբաղյան խնդրի ուղությամբ
մենք ինչ ենք անում։ Մենք շղթում ենք նախորդ բաները, հիմա հեչ պարզ չի։ Հիմա հասել ենք այնպիսի աբսուրդի, երբ որ մեր ռազմավարական գործերեր, գործընկեր երկրներից մեկի արտաքին գործերի նախարարը, որը մեծ հեղինակություն ունի եւ իր երկրում եւ ամբողջ աշխարհում, հայտարարում է մի բան, մերոնք լրիվ հակառակն են ասում, խոսքը Ղարաբաղյան կարգավորման բանակցությունների մասին են։ Փուլային տարբերակի մասին։ Այո, հիմա չես հասկանում, բանակցություններ կան թե չկան։ Այդ փուլային Լավրովի ասած կա թե չկա։ Կարող է եթե դրանք բանակցում են, չեն հասկանում, որ դա են բանակցում։ Եթե նույնիսկ ասենք Լավրովը դիտավորյալ է ասել դա, դա եւս մեր արտաքին քաղաքական այսօրվա կուրսի արդյունք է։ Լավրովը ինչու էր ուզում ասել մի բան, որը մեր համար վատ է։ Դանդաղ խնդիր կա հայ-ռուսական հարաբերություններում, չէ՞։ Եթե նույնիսկ ինքս ճիշտ չի ասել, մերոնք են ճիշտ։ Լավ, բայց հայաստանյան քաղաքականության մեջ, անգամ 90-ականներին, երբ մենք նոր-նոր ենք ձևավորում ինստիտուտները, միշտ եղել են հակակշիռներ, զսպումներ, դա հանգեցրել է Հայաստանի առաջին նախագահի հրաժարականին ընդհուպ, չէ՞։ Այսինքն միշտ, անգամ ամենաբարձրաստիճան պաշտոնյան, եթե որևէ անընդունելի քայլի է գնացել, որը հանրորեն չեր ընկալվի, եղել են ուժեր, որոնք նրանք կմղեին չգործելու եւ հրաժարականին։ Այսօր կան այդ ուժերը, թե ոչ։ Դա պետք է լինեն զինված ուժերը, դա պետք է լինի քաղաքական ընդդիմություն, ով դա պետք է լինի, ով պետք է անի այդ գործը։ Ես կարծում եմ, եթե քաղաքական աջակցություն չկա, որևէ ինստիտուտ, որևէ կառույց, լինի ներսից թե դրսից, հազիվ թե ինչ-որ բան ձեռնարկի։ Ես կարծում եմ, այնուամենայնիվ ես ամեն ինչ հանգեցնում եմ քաղաքական աջակցություն ում կողմից պիտի լինի։ Քաղաքական աջակցություն քաղաքական որևէ խմբի կողմից, ով որ ընկալելի է հասարակության կողմից։ Ես հանգեցնում եմ ամեն ինչը ձևավորելու իմ ասած այլընտրանքային որևէ կենտրոն։ Պետք է ձևավորվի այլընտրանքային մի կենտրոն, նորից եմ կրկնում, ոչ թե անձերով, ոչ թե բաներով այդ հարցը թող որևէ մեկը չտա, ոչ մի նշանակություն չունի, ովքեր կլինեն այնտեղ։ Դա կլինի անելիքների խումբ, դա կլինի անելիքների ասելիք ունեցող եւ անելիքներ առաջարկող մարդկանց խումբ։ Դե երբ խոսում եք քաղաքական աջակցության մասին, պարոն Մարկարյան, իշխանությունը շարունակաբար հիշեցնում է մեզ բոլորիս, որ իրենք տարի ու կես առաջ ստացել են ավելի քան 70% ձայն, գերակշիռ մեծամասնություն եւ լեգիտիմ են։ Եվ այստեղ է, ահա, որ այլ խմբերի կամ ուժերի քաղաքական աջակցության կարիքը իրենք չեն զգում, իրենք հանրության աջակցություն ունեն։ Իշխանություն ունի հանրության աջակցություն, ասում եմ, լեգիտիմ են այդ։ Այդ հանրության աջակցությունը լրիվ համաձայնեմ, որ շատ մեծ է, շատ կար դրա համար, բայց ասում եմ, իրենք քանի որ մսխեցին, այսօր այդ աջակցությունը գնալով գորում է։ Եթե իրենք չեն անում, դրսում պետք է ձևավորվի այդ ուժը։ Ես ավելի շատ հակված եմ, որ խորհրդարանից դուրս ձևավորվի որևէ կենտրոն, այլընտրանքային կենտրոն ձևավորվի եւ կարողանա հասարակությանը իր շուրջը համախմբել, որտեղ դժգոհությունը գնալով մեծանում է։ Եթե չլինի որևէ ուժ, այս դժգոհությունը մեծացով բերելու է վատ բաների, շատ վատ բաների, շատ հրատապ։ Ճիշտն ասած, ես մեկ կասկածում եմ, որ երբ որ ոչինչ չանելով արտակարգ իրավիճակ են երկարացնում, դա նաև թույլ չտալու քաղաքական որևէ բանի դիմադիրները հենց դա են ասում, որ արտակարգ դրության երկարաձգ մանապատակը դա է։ Ես կարծում եմ, որ դա կա, որտեղ եթե դու արտակարգ իրավիճակ ես սահմանում, ինչի համար է, եթե որևէ ռեժիմ չկա։ Տրանսպորտը գործում է, խանութները բաց են, ամեն ինչ գործում է, հա, խանութները բաց են, սրճարաններն աշխատում են, ինչի համար է դա, ի՞նչն է արտակարգ դրա համար։ Մնում է միայն մամուլի որոշ սահմանափակումներ, ինչ որ սկզբից ասում էին, եւ հավաքների բաների սահմանափակումներ։ Վրաստանը չեղարկում է անգամ արտակարգ դրությունը։ Վրաստանը տուրիստական սեզոնա բաց ուզում բացի։ Վրաստանը հաջողեց այս պայքարը։ Այո, Վրաստանը հաջողեց։ Ոչ միայն Վրաստանը։ Լավ, հիմա կասեն մեծ բաների հետ չհամեմատվենք, էլի։ Գերմանիայում շատ վատ էր վիճակը։ Ամենավատ բաներից մեկն էր Գերմանիան։ Հիմա ամենալավերից մեկն է, ամենակիչ մահերը ունեցան Հարավային Կորեան, այո, որ առաջին օջախներից էր։ Չէ, այդ բարևելքում շատ-շատ ավելի բաներ կային, էլի, շատ ավելի լավ բաներ կան։ Այդ Ինդոնեզիա բան, այնտեղ ֆանտաստիկ բաներ կան, որը ոնց կարողացան, ոնց են մանրամասն կար, ոնց են կազմակերպել։ Դե Վրաստանը մեր քթի տակ է, գոնե վրացիկներից կարող ենք ինչ-որ բան սովորել, տեսնել նրանց կառավարման ունակը։ Մանավանդ որ իրենք ավելի բարդ երկիր են մուտքի ելքի առումով։ Ավելի շատ հոսքերով։ Այո, հոսքերը ավելի շատ են իրենց մոտ։ Բայց կարողացան մարդիկ ճիշտ կազմակերպել, անկեղծ որ ասեմ, չեմ հասկանում ինչու չկարողացանք մենք։ Դա այդքան բարդ չէր։ Պետության համար, կառավարության համար նման տիպի ռեժիմ սահմանելը դա բարդ գործ չէր իրականում, դա ֆանտաստիկայի ժանրից չէր։
Մեկ ամիս, ասում եմ, երկու բան պետք է ուղեկցվեր, կազմակերպական, գումարած, անընդհատ մարդկանց բացադրել, որ գիտես պետք է դիմանանք սա է, բոլորս ենք այդպես, մոռանանք մի պահ բոլորս մեր հակադրությունները, չգիտեմ, հակադրությունները, բոլոր իրա սիրել, չսիրելը մոռանանք, և բոլորով պրծնենք, հետո դուրս գանք էլի կրվենք, գոնե այս ձևով, եթե մենք սա անեինք, սա բարդ չէր, ինչու չարվեց, ես չգիտեմ։ Լավ, հիմա ինչ է պետք անել։ Հիմա արդեն մենք բավական ուշացել ենք, մահերը շատ են, հիվանդացությունները շատ են, ինչ է պետք անել գոնե իջեցնելու այս կորը։ Ես կարծում եմ նույն բանը։ Ուրիշ ձև չկա։ Ուրի, եթե դուք աղբյուրը չգիտեք, հասկանում եք, եթե չգիտեք որտեղից է տարածվում, եթե տարածվում է, տարածողը շփվում է ում հետ, բան, այդ կապերը, եթե չկա, կապերը բնականաբար միշտ չէ որ անմիջապես գտնում են։ Բայց եթե ենթադրենք, գիտեք, մի թաղամասում է դա, հեշտ է գտնել դրան։ Պետք է փակել թաղամաս, թաղամաս քաղաքը։ Գյուղ, գյուղ, պետք է միջուղական ճանապարհ։ Լոկալիզացիայի համար արդեն ուշ է, արդեն Հայաստանի բոլոր անկյուններում կա այդ վիրուսը, այլ դժվարել է բնակավայրերը լոկալիզացիա։ Գիտեք, մի մասը բուժվում է, մի մասը նորից է գնում։ Ուրիշ ձև չկա։ Եվ երկրորդ բանը, որ պետք է արվի, համատարած թեստավորման ձևով։ Պետք է սկսել համատարած թեստավորումը։ Որ ես ճիշտ ասած, իմ համար զարմանալի է, ասում են շատ բարդ է գնալ թեստավորվելը։ Ասենք, եթե որևէ մեկ ուզում է գնալ ստուգվել, ու եթե բիև պատգամավոր չի ասենք, շատ դժվար է, դա մի քիչ անհասկանալի անդունելի է։ Պետք է բացահայտ ախտանշաններ։ Պետք է բացահայտ շատացնել թեստավորման կենտրոնները և համատարած, այդ պարետի հրամանը լինի, պարտադիր պետք է թեստավորվել։ Հակառակը արվեց, առողջապահության նախարարությունը մասնավոր լաբորատորիաներին արգելեց թեստավորել, միայն պետական լաբորատորիայում։ Ընդհակառակը վերցրեք, բանարեք, պայմանավորվեք, հսկողության տակ արեք, եթե չեք վստահում։ Վերցրեք վերահսկողություն սահմանեք, չափականակ սահմանեք։ Ու ի վերջո եկեք դարձյալ չմոռանանք անձնական օրինակի մասին։ Նախորդի լուսանկարը նորից պիտի հիշեցնեմ, մեզ լրիվ կոգնիտիվ դիսոնանսի մեջ է գցում։ Երբ առավոտից երեքում ես կոչ են անում դիմակ ու ձեռնոց գրել և պահպանել հեռավորությունը, մյուս կողմից մենք տեսնում ենք բոլոր իշխանավորները իրար գլուխ հավաքված, բաժակ են զարկում։ Այնքան քայլեր կան, որոնք կարծես թե արվում են, որ ցույց տան ասեն, այ սա չի կարելի անել։ Բազմաթիվ են ցավոք սրտի այդպիսի քայլերը, այն ինչը որ չի կարելի անել, բայց արվում է։ Ես մի բան եմ ուզում իմ օրան հասկանալ ասեմ, օրինակ ֆինանսական խնդիրներ բան, կառավարության նիստում 3 էր չէ քննարկվում էր, որ քայլող մարդու արձանը։ Այո, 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 վարչապետ անգամ հարցրեց, ասաց կարող է սխալ ընկալում լինի քայլող մարդ, թեև դա Արտո Չակմաճյանի լեգենդար արձանն է։ Եղբայր, դուք ձեզ անմահացնելու եք ոչ թե ձեր արձաններով, ձեր գործերով, հետո ժողովուրդը կդնի։ Ես միշտ մի օրինակ ունեմ, ասում եմ, Մեսրոպ Մաշտոցը երբեք իր արձանը չի կազմակերպել դնել, բայց միշտ բոլոր քաղաքների, բոլոր կենտրոնական փողոցները և այլ տեղեր անվանակոչում ենք նրա անունով և արձաններ ենք դնում, որտև գործ է արել։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու, ձեր լրության ուխտը խախտելու համար, դուք շատ վաղուց չէիք խոսել, հետևենք կառավարության հակաճգնաժամային գործողություններին, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ես։ Զրուցում էի ազգային ժողովի նախկին պատգամավոր, այլընտրանքային նախագծեր խմբի անդամ Ստեփան Մարգարյանի հետ այսօր, որ ախնդիր էի ներքաղաքական հիմնահարցերը։ Հաջողություն։